Think it just stood up Here, for me. okay. Okay. What did you learn about this book from what you were able to read? Ինչ սովորեցիք ձեր կարդացածից We already այս know that գրքի մասին։ Մենք He's talking about the արդեն health of the գիտենք, church, որ right? խոսում ենք առողջ եկեղեցու մասին, չէ՞։ We know that the overall structure is he's Գիտենք giving you an introduction, տարածվածքը որ տալիս է ձեզ and he's talking ներածություն, about essential qualities, foundational qualities that have to be there. անհրաժեշտ որակների Then he's մասին, going to talk բնութագրերի about մասին, important հետո qualities that really build on those essential կարևոր qualities. որակների մասին, որ անհրաժեշտ որակների վրա են He's հիմնվում։ going to give you a call to action or Yeah, in some kind of conclusion. Yeah. Գործ So what else did you ծրմաղի learn about this վերջին book from what եզրակացության the little bit that you read now? ձեր մի փոքր կարդացածից ինչ սովորեցիք, ինչ իմացաք այս գրքի մասին։ I know Hovnan learned he didn't like the Գիտեմ parable. Հովնանը դուրը չեկավ սկզբում առակը։ So like nose and hands are offended. Okay. Okay. No, not nose, just hand was offended. Why do you think he put that parable in the Ինչ beginning? եք մտածում ինչի What was the համար purpose of that? Որն էր այս սկզբում դնելու նպատակը այս առակը։ He wanted to just try to show from the biblical example what is going to happen when Herana, one like hits them and then tries to get away from her nose and head and everything. So what's going to happen if that takes place? Okay. In the conclusion, he comes back to the question he raises in the beginning. Եզրակացության մեջ կա հետ է գալիս այն հարցին, որը որ What do you պատասխանում think է for the սկսում։ church? Ինչ եք փնտրում եկեղեցում։ And the overall argument in the middle of it, Հաստը մեջտեղում տեսնում ենք, he's going to show that most people aren't looking for health. ասում է, որ մարդիկ շատ ժամանակ They're առողջություն looking չեն for something else. ուրիշ բան են փնտրում։ So he kind of is putting that parable in to show this is what But you know, happens, like you're saying, a lot of times in church. It's not what should happen. Թե ինչ է կատարում շատ ժամանակ եկեղեցիներում, ոչ թե ինչ որ պետք է What did you learn about this book from the introduction? Իսկ ներածությունից ինչ սովորեցիք։ Նախաբան անցանք, հիմա ներածություն ինչ սովորեցիք։ Anything from the introduction? Ինչ որ բան սովորեցիք ներածությունից։ Does he give you any information about the audience he's writing to? Տարիս է ինչ որ տեղեկություն իր լսարանի մասին ներածության մեջ։ What's he say? Ինչ ասում։ Just for It says that I'm telling to everybody in the church because they should provide everybody together. That impacts the health of the church, not just leaders. Okay. So somebody could read the cover. Այսինքն ինչ որ մեկը կարող կազմին նայ։ Think, oh, what is healthy church? This is a book. Ինչ առողջ եկեղեցի, սա գիրքը հովիվների համար։ But he wants you to know early on. No, I'm writing it for someone else. Yes, I'm writing it for everybody. So often the introduction will let you know. Does he tell you anything about the structure of the book? No. Okay. It kind of lays out. This is what it's all going to be about. I think so you're looking at the cover. You're reading the beginning of the book, the end of the book. Now, hopefully, if you've read those well, it leaves you with two things. It leaves you with a better understanding of the overall purpose of the book, structure of the book, and a few more details in your big picture. But if you've done this well, it also leaves you with a whole bunch of questions. Because you're going, well, but what about this? What about that? If you read a book well, you'll have a lot of questions that come up in your head. And if you read enough books, you're going to come across a book that you want to argue with the author. That's not unhealthy. That's very healthy. Because you're not just little bird, open mouth,
Ծիտիկի պես բան չեք բացում ու կերակում։ You're actually saying, let me look at that one. Նայեմ։ I don't like that one. Չէ, դուրս չի գալու։ Oh, I like this one. Այս մեկը դուրս գալիս, այս մեկը ողջ։ Բայց դուք վերելուծում եք։ The more you think when you read, Ինչքան ավելի շատ եք մտածում, երբ որ կարդում եք, այնքան ավելի օգտակար կլինի ձեր կարդացածը ձեզ։ So far we're way out here, right? Հիմա դեռ այստեղ ենք, չէ՞։ So now what you begin to do Հիմա արդեն ինչ կանենք is you go back and you begin to work with a chapter at a time. Արդեն աշխատում ենք գլուխ առ գլուխ։ Coming down to Armenia. Այսինքն Հայաստանին ենք gալիս։ And what Երկրորդ we're going to մակարդակ։ try to do at this point Մենք չենք անելու։ is also I forgot to mention. Նա մի բան մոռացա ասեմ։ You're going to look at the picture, you're going to look at the front cover, back cover. Նայենք հետևի եւ դիմացի You're going կազմը։ to look at the table of contents. Նայենք You're going բովանդակությունը։ to read the introduction and conclusion. Կարդում եք եզրակացությունը եւ ներածությունը։ You're going to, this is easier with a physical book, but you can do it with an electronic. Գրքի հետ ավելի հեշտ է սա անել, բայց կարող եք էլեկտրոնային գրքով էլ You're անել։ going to go through and go, and all you're looking for are pictures. Այսինքն նկարներ ես նայում, նկարներ ես մանկանես, միայն նկարներ։ You're not looking for anything else, just pictures. Ոչ միայն նկարներ։ Now, this book doesn't have many pictures. Այս գրքում չկա ոչ մի նկար։ Some books have a lot of pictures. Որոշ նկարներ, որոշ գրքեր ունեն You լիքը read նկարներ։ introduction, conclusion, and it has pictures. Եթե դուք կարդացել եք You ներածություն have a եւ deeper understanding. նախաբանի եւ այնտեղ նկարներ, դուք ավելի խոր հասկացություն կունենաք։ You also want to notice in that introduction, conclusion, Նաեւ ներածության եւ եզրակացության մեջ are there key questions raised? արդյոք ինչ հարցեր են And are there բարձրացվում key words that are used? եւ բանալի բառեր, որոնք որ օգտագործվում են։ We already know from the title, Արդեն գիտենք մենք from the անվանումից introduction, from the conclusion, եւ ներածությունից ու ամփոփումից, your two key words are church and health. որ երկու բանալի բառեր եկեղեցին եւ առողջություն։ But you got a question that's been raised. Բայց մի հարց What are բարձրացրել։ you looking for in a church? Ինչ ես փնտրում եկեղեցում։ And he says, I started here, I'm ending here. Այստեղ սկսել է, այստեղ վերջացնելու։ In the middle, he's helping you Մեջտեղում to try to figure out. փորձում ես հասկանալ ինչ է փնտրում եկեղեցում։ Okay, we're going to move on in a little closer, Շատ լավ, մի քիչ ավելի մոտենանք and we're going to work with a chapter. եւ արդեն աշխատում ենք գլխի հետ։ So we go to chapter 1. Առաջի գլուխը բացում What we're going to do in chapter 1, եւ ինչ ենք անելու առաջին գլխում։ you're going to read the first paragraph in chapter 1. Կարդալ ենք առաջի պարագրաֆը You're առաջի going to read the գլխին last chapter. եւ կարդալ ենք վերջի պարագրաֆը առաջի Right now, I գլխին։ just want you to read the first paragraph in Հիմա chapter 1. ուզում եմ որ առաջի գլխում առաջի պարագրաֆը կարդաք եւ վերջին պարագրաֆը կարդաք։ First chapter, last chapter. First Առաջին paragraph, last paragraph. առաջին գլխի առաջի եւ վերջի պարագրաֆը։ Now, if you read the first paragraph, Եթե կարդում եք առաջի պարագրաֆը, and it leaves you going, huh? ասում եք հա, Read the second paragraph. երկրորդն է կարդացեք։ Same thing. You read the last No. paragraph, Եթե վերջի And you're պարագրաֆը going, կարդում, ասում եք հա, read the next to last paragraph. դրա նախորդը կարդացեք։
Okay, what did you learn? Ինչ սովորեցիք։ Got any more clarity? Ավելի շատ հստակություն կա, Or do you have more questions and clarity? կամ ավելի շատ հստակություն ու ավելի շատ հարցեր։ What's he emphasizing by that shocking statement in the beginning? Այն սկզբում իր շոկային արտահայտության ինչ է ուզում շեշտադրել։ Importance of each person in church. Okay. And then at the end, what's he emphasizing? Իսկ վերջում ինչ է շեշտադրում։ Responsibility of each person, each member of church. Responsibility of the members, responsibility of the pastors. Yeah, հովիվների, ուսուցիչների պատասխանատվությունը նմանապես։ Okay. Now you read the first and last. Առաջին ու վերջինը կարդացիք։ You stop a second. Մի րոպե կանգեք You առ։ really should have done this before you read the first and last. I forgot to tell you. Եվ իրականում պետք է անեիք սա մինչև առաջի վերջի պարագրաֆը կարդալը։ The title of the chapter. Առաջին դուք կարդում եք անունը, գլխի What's he going to անվանումը։ talk about? Ինչի մասն է խոսելու։ What is that with the church? Okay. It's going to talk about the church and Խոսելու է եկեղեցու եւ health. No, look, read it. Մեծ կարդացեք your Christianity and your church. So he's going to talk about you and Այսինքն the church. խոսել է քո մասին եւ եկեղեցու մասին։ Oh, then you read the introduction and what's he saying? Կարդում եք ներածությունը եւ ինչ է ասում։ You can't separate your Christianity from Չէ կարող being involved in the church. ձեր Read the last paragraph saying, քրիստոնեությունը առանձնացնել are you եկեղեցու as a Christian Վերջի taking on պարագրաֆը responsibility, involved in a local church? խոսում And պատասխանատվություն վերցնելու եւ եկեղեցու լինելու մասին։ Now, we've read the title, Կարդացինք we've read the introduction, կարդացինք վերնագիրը, the first paragraph, last paragraph. կարդացինք առաջին եւ վերջին պարագրաֆները։ Now, you flip through the chapter, Երբ որ հաջորդ chapter and or anytime you see, what do you call Uh-huh. this in Armenian? sub-chapters where we have Then you look at the ենթավերնագիրներ ենք subtitles. տեսնում այստեղ։ Okay. The first one, first subtitle says what? Որն է առաջին ենթավերնագիրը ինչ է ասում։ Ոչ։ What is a Christian like? So what do you think he's going to talk about in that section? Ինչի մասն է հատվածում խոսալու։ Yeah, Քրիստոնեայի it's going to նկարագրություն։ be a description of a Christian. Flip on forward. Առաջ գնացեք։ A family, a fellowship, and a body. Okay, ընտանիք, հաղորդակ, ընտանիք, համայնք եւ մարմին։ Now, do you think he's still talking about, remember our title was you and the church. Դու եւ եկեղեցին սա չէ՞ մեր վերնագիրը։ First subtitle indicates he's Առաջի gonna talk about ենթավերնագիրը you. խոսում է քո մասին։ A family, a fellowship, and a body, which you think he's still talking Այս about you, երկրորդը or is he մտածում talking եք about, ձեր մասն է խոսում, թե եկեղեցու մասն է խոսքում։ Խոսքը գնում։ are we talking about church? Արդեն եկեղեցու մասն է խոսում։ Look further, Ինչ չեն գնում։ joining an actual church. Իրական եկեղեցու մաս լինել։ Միանալ իրական եկեղեցու։ So he said you, then church, what church Դու is, now եկեղեցին, թե ինչ է եկեղեցին, հիմա join. միանալ։ The first impressions, first thoughts. How do you think this section is going to be different than where he just talked about Ինչպես body of fellowship, etc.? ինչ է կարծում, սա ինչով է տարբերվելու նախորդ ենթավերնագրից, նախորդ մասից, երբ որ խոսում էր եկեղեցու մասին, որպես ընտանիք, որպես մարմին։ I think there's going to join your place in the described church. Okay. How are you actually going to participate in that? Ինչպես եք իրական մաս կազմել այնտեղ։ Հաջորդը Giving an account. հաշվետվություն տալ։ He said, Ասաց, this is you. դու թե This ինչ is է what church նշանակում is like. քրիստոնյա լինել, թե ինչպիսին է This is what it means to եկեղեցին, join a local church. թե ինչ է նշանակում And եկեղեցու now մաս give an կազմել, account. եւ նա հաշվետվություն տա։ What do you think he's going to talk about there? Ինչի մասն է խոսելու այստեղ։ Yes, as caring. Okay, yeah, it's your responsibility. How you gonna deal with that? Պատասխանատվություն ինչպես է դրանց հետ աշխատելու։ And then he's really trying to, if you look, Yeah. flip a little forward, I'm Եթե going, մի քիչ էլ եմ գնում, ասում։ that's at the end of the chapter. Սա ամենը վերջում է գլխի։ So maybe he's gonna, Այսինքն մի գուցե but he's մարտարավերն է տալու։ gonna give you a challenge at the end.
Վերջին քեզ մարտահրավեր են ատելու։ Okay, we haven't read many words in this chapter yet. Այստեղ դեռ շատ բառեր չեն կարդացել գլխի մեջ։ But do you have a decent understanding of what the chapter is about? Բայց արդեն ունենք լավ հասկացություն, թե ինչի մանա։ I know this is not natural for you. Գիտեմ բնական չի սա ձեր համար։ I know you're going to hear the voice of your Գիտեմ որ ձեր some teacher from school. ինչ որ մի դասատուի խոսում ենք ասում։ Այդ կերպով գիրքը չկարդաս։ Դες չես կարդում գիրքը։ Well, that's because her teacher said, don't you read a book like that. Որովհետև իր ուսուցիչն է ասա, տենց գիրք մի կարդ։ But what is the goal of reading? Բայց որն է կարդ նպատակը։ Understanding. Հասկացողություն, հասկանալ։ The goal of reading is not to place your eyes on every word in the text. Նպատակը տեքստի ամեն մի բառի վրա աչքդ That's անցկացնելն the է։ process. Նա գործընթացն That's not է, the goal. բայց դա չի նպատակը։ And if your only approach to reading books and articles is word by word by word by word by word, բառ beginning to end, սկսվից միջավայր you'll get less out of your reading time. ավելի քիչ կառնեք ձեր կարդալու ժամանակից Because what you're որովհետև really doing is you're sitting there going, ինչ եք անում նստածեք աշկերտած but what this is designed to do is let you go, բայց սա նախատեսած է I don't have to get everything. Դա չի մի անգամից ամեն ինչ վերցնել Now, hold on, you don't believe me. Հովնան ինչ I չես can tell by հավատում your face, you don't believe me. Դեմքիցդ արդեն հասնում եմ որ չես հավատում ինձ You're skeptical. Դու սկեպտիկ ես ինձ It's because you've never read a book like this. Բայց դա նրանից է որ երբեք այս կերպով գիրք չես կարդացել So if you try the overview, Եթե փորձես ընդհանուր պատկերը նայես the title, we're looking at Վերնագիրին ենք նայում ենք the table of contents, բովանդակությանը we're looking at the introduction and conclusion. նայում ենք We ներածությանը got a եւ pretty good picture of it. ամփոփմանը ունես արդեն լավ պատկեր But the next step Հաջորդ քայլը gives us more information. մեզ տալիս ավելի շատ տեղեկություն So, okay, Այսինքն լավ I've started with a chapter here. Սկսեցի այս գլխից I'm working with this chapter. Հիմա գործ ունեմ այս գլխի հետ I'm reading the first and last paragraphs. Առաջին ու վերջի պարագրաֆներն եմ I'm looking կարդում at the title. Վերնագրին I'm looking at the subtitle, Ենթա վերնագրին and that's all we've done on here. Այսքան բան ենք դեռ արել հիմա But the goal is to gain the knowledge năpătată. little by little. Քիչ մաս առ մաս փոքր մասերով գիտություն վերցնենք If I turn on the bus, Եթե կրանտը բացեմ but it just has these little drips. Սենց դա տպավորիչ է But if I put a bowl under that Բայց եթե ես դրա տակ դնեմ and I leave it there overnight, ոնց են ասում դույլ what հայ will you եւ find the next morning? գիշերը դնեմ այնտեղ ինչ կտեսնենք հաջորդ առավոտ Full bowl is full That's how you're reading. Ահա այդ կերպով է կարդում I'm trying to teach you to not try to get it all at once, Սուր մի անգամ չերսնեք բայց but I'm trying to teach you to Also, let those it's- drips build up, կատ and you gain a little more, and a Չարի little more, ավելի and a քիչ little more, ավելի and you're done. եւ I can eat shashlik, խորհրդանական սկուլտա but I don't enjoy it. բայց And I might չեմ die because it might be չեմ stuck. մեռնի ահա ու կարող եմ մեռնել որտեվ I կարող take a bite, and I կորտեշ chew. I take a bite, and I chew. կծում եմ I take a ծամում bite, կծում and I chew. եմ ծամում And I enjoy the shashlik. եւ այլն So, խորոված This is hard work, սա դժվար է but in the end, բայց վերջում you'll actually benefit more from your reading. ավելի շատ օգուտ Okay, կքարի but then when you get down here to Yerevan, Ես երբ ենք հասնելու Երևանին Yerevan has 2 steps. Երևանը երկու քայլից Go back to our chapter, Այդ են գնում մեր գլխին and what you're going to do this time, Հիմա ինչ եք անելու you're going to read the first sentence Կարդալ եք առաջին նախադասությունը in every one of those paragraphs. In that- բոլոր պարագրաֆների Only the առաջին first. նախադասություն միայն առաջին նախադասությունը Now, what that forces you to do, if a paragraph Ինչ է is սա written ստիպում well, անել եթե պարագրաֆը լավ է գրված the first sentences Առաջին summarize the paragraph, նախադասությունները ամփոփում են պարագրաֆը and the first sentences show the connection to the preceding paragraph. First or last first ու նաև ցույց են տալիս նախորդ պարագրաֆի հետ ունեցած կապը I know your brains are tired, Գիտեմ որ ձեր so I'm ուղղությունները not going to make you հոգնած read the whole chapter. են ամբողջ գլուխը չեք Okay, our կարդա first section here Մեր առաջին this chapter հատվածը այստեղ այս գլխի մեջ goes from the beginning սկզբից գնում է մինչև պարակը till you see the phrase մինչև որ տեսնեք joining an actual church. իրական No, իրական no, եկեղեցի Till մի you հատ see- դրամաջ
So I want you to read all the beginning, what is a Christian? Կարդաք թե ով է քրիստոնյան կամ ինչ է քրիստոնյան, And until you get to joining an actual church. մինչև որ կարդաք իրական եկեղեցու միանալը, բայց չեմ ուզում որ ամբողջը կարդաք, կաներեք։ Okay, we're going to start from the first beginning. Սկզբից կսկսենք։ You're going to read till you see a family, a fellowship, and a body. Ընտանիք, համայնք եւ մարմին, այդպիսի մի բան կամ չգիտեմ ոնց է ձեր մոտ։ It's easier to find this on a bigger screen. Yep. And all you're going to read, the age of us. If I had a physical book, I could tell you to read from this page to this page, which is a little easier. I want you to start. You only have about 7 minutes. All I want you to do is read the first sentence and the last sentence. First and first sentence, I'm sorry, dude. First sentence in each paragraph. From the beginning of that until you see where it says a family, a fellowship. Okay, you ready? Let's go. It's so easy. Never thought that something like this. There's a side benefit that you don't realize is happening. As you're looking for the first sentence in each one of those, your eyes are catching all this information. Yeah, and you don't consciously know your brain is absorbing it. Right. But especially if it's a small paragraph. It's a small paragraph. Right. And if you are reading first and last and you happen to have a picture, it just goes and it attaches to your brain. So good. So I think you understood some things. What's his big argument about why you should join a local church? From what you He's already said Christianity and is the theme of the chapter. What did you learn more from reading this? Nothing. As you're reading through, notice if the author ever says first and then second. Typically a summary of his main ideas. He's saying first, a person who's saved is a person who's united to Christ. But second, a person who's saved is a person who's So now some people
will say, well, Որոշ մարդիկ կասեն, can I read a little more? Okay. Can I? May I read a little more? Կարամ մի քիչ ավելի շատ կարդամ։ If the paragraphs are long Եթե պարագրաֆները երկար են, in this chapter, օրինակ այս գլխի մեջ, այս you should read the first and the last sentence. Կարող եք կարդալ առաջին եւ վերջին նախադասությունը If the paragraphs պարագրաֆին։ are short, Եթե պարագրաֆները կարճ են, you just read the first sentence. ուղղակի առաջի նախադասությունը կարդակ հերիքա։ Okay. So we started way out here. Այսինքն սկսեցինք We այստեղից, got a little bit closer. ավելի մոտեցանք։ Now we're going to work with our I'm not going to make you do this, but Հիմա ֆրեքանիսա, the բայց last step, վերջի քայլը when you start to do this one, you'll hear your teacher say, "You're such a good boy." այդ ժամանակ երբ որ Because you're going to go back կողատես, and read every word in that in the chapter. հիմա անում ենք ոնց որ դասատունը ասա, այսինքն բոլոր ամեն ինչը կարդում ենք։ But you're not starting from zero. Բայց զրոյից չենք սկսում ալ։ Your brain has already formed some structures. Արդեն որոշակի կառուցված կա մեր You ուղեղի already մեջ։ know quite a bit about what's been said in this Արդեն chapter. բավականին շատ բան գիտեք, թե ինչ ասում And now you're այս just filling in the գլխի details. մեջ եւ հիմա ուղղակի լսում ենք մնացած դետալները։ Have you ever seen one of those tests online where Այդ on-line test-ը տեսել եք եւ they leave out every third word in the Right. sentence? երրորդ բառը բաց են թողնում նախադասության And մեջ most people can դիլերացնի։ read it as if all the words were there. Օ, մարդկանց մեծամասնությունը կարող The կարդա, brain fills ասես in the թե gaps. այդ բառը արդեն կարող է քողը լցնում է այդ դատարկ The տեղերը։ other thing, when you're looking for Մնացած that բանը, first chapter, for that first sentence, երբ որ նայում ենք առաջին նախադասությանը, you don't realize it, but your eyes are դուք չեք seeing հասկանում, more than բայց that. ձեր աչքերը ավելի շատ տեսնում, քան Your միայն eyes are actually ձեր noticing աչքերը իրականում նկատում են other words and other phrases that are in ուրիշ there բառեր եւ before you ուրիշ get to that. արտահայտություններ, որ կան այնտեղ մինչեւ որ And դուք it's storing all of իրականում in your brain. կարդաք եւ այդ ամեն ինչը ձեր ուղեղում է։ And when you finally get back to Հետո երբ reading վերջապես all the words, բոլոր բառերն եք կարդում, your brain's going, that's ձեր what that is. ուղեղը ասում, ահա թե ինչ որ այդտեղ But you're just the drip. ոնց որ կապիլի պես է։ And you're moving through those first two phases, Այս առաջի երկու փուլերը Caucasus Կովկասը and Yerevan. եւ Երևանը In time, you're going to do that really fast. շատ արագ եք անալ Very, ժամանակի very ընթացքում, շատ արագ։ And Եվ then when you get down to the last part, երբ որ արդեն գալիս եք վերջի փուլին, you're probably going to read 50% faster than you know, 50% ավելի արագ կարդաք, քան սովորական մարդիկ։ because your brain is like, oh, I can move Ձեր faster. ուղեղը արդեն because I կարող know է what's գնալ, going որտեղ on. արդեն գիտեմ թե ինչ է կատարվում։ If Hovnan is driving on a road he's never been on before, Եթե հովնանը մի ճամփի վրա է, this մեքենա might be վարում ու sense ճանապարհը երբեք այնտեղ չի եղել, and he's a normal person, ինքը նորմալ մարդ է, he'll drive slower. ինքը ավելի դանդաղ կքշի։ But if he knows that road, Բայց եթե գիտի այդ ճամփը, he can drive like a typical ինքը Yerevan. սովորական Երևանցի տաքսիստի նման կարող քշի։ So you build on it little by little. Այսինքն քիչ ես կարծում։ I have students that will Ուսանողները say, I will never do this. ասում են երբեք չեմ That's արել։ not fair. That's not honest. Արդար չի, ոչ էլ անկեղծ։ Why did this author write this book? Ինչու է այս հավանական գրել այս So գիրքը, that you would read every word, որովհետեւ դու կարդաս ամեն or բառը, so that you would understand his concept. թե իր հիմնական գաղափարները You're not հասկանաս։ violating the author's Դուք intent. այդ գրողի նպատակը չեք խախտում ինչ որ կերպ։ Actually, you're honoring the intent more. Իրականում դուք ավելի շատ եք իր Because you're նպատակը trying to հարգում, think որովհետեւ about and դուք analyze it. մտածում եք եւ վերլուծում եք կարդալու And I ընթացքում։ promise you, if you try it Եվ երբ որ փորձեք սա, in time, ժամանակի you'll get ընթացքում more out of what you read. դուք ավելին կառնեք ձեր կարդացածից։ What did we do when I did a version of this when I taught you to preach? Երբ որ կարողացել եք ձեզ սովորեցնում, սրա մի տարբերակ ձեզ ասացի։ I taught you to read the whole text in 5 different translations. 5 տարբեր Or 5 թարգմանություններով in these 3 translations. կամ 5 անգամ 3 տարբեր թարգմանությունով կարդացեք I taught you տեքստը։ not to stop on the individual words, but get the overall picture. Որը ընդհանուր պատկերը վերցնեք And այդտեղից։ we read it in context. Եվ երբ որ կարդացի կոնտեքստում, We slowed down and we worked on հետո ավելի individual դանդաղացանք ու արդեն Okay, նախադասությունների վրա կենտրոնացանք, երբ որ But I արդեն taught you in տեքստի վրա reading ես scripture for sermon preparation, սովորեցրեցի, որ խոսք կարդալու is a ժամանակ, modified version of what I just taught you. երբ որ քարոզ պատրաստելու համար խոսքը կարդում եք, սրա մոդիֆիկացված փոփոխված տարբերակն է։ This works better Սա ավելի լավ է with աշխատում normal human books. սովորական than it does the Bible. ֆիզիկական գրքի։ No human books meaning աստվածաշնչից Typical. բացի ուրիշ գրքերի հետ լավ է աշխատում։ Any questions? Հարցեր։ Hovnan still doesn't believe. Հովնան դեռ ինձ չի հավատում։ Just try it. Ուղղակի փորձի։ And even try it with a book you've already read. Ու փորձի մի գրք հետ, որ արդեն կարդացել ես։ You know, you've already read it. Կարդացել ես արդեն։ And once you go back and try it, Հիմա փորձի։ try this method with that Փորձի book. այս մեթոդը այդ գրքի հետ։
And I think you'll be surprised at how much more you understand of it. Կզարմանաս թե ինչքան ավելի շատ հասկացար այդ գրքից։ Oh, man, that's just a theory. Դեն ուղղակի տեսություն ասեմ։ I know. It's a theory I've been using Yes, since I was 18 years old. Այս մի տեսություն որ օգտագործում եմ 18 տարեկանից ի վեր։ And I'm 61. Եվս հիմա 61 տարեկան։ So is it a tested theory? Արդյոք փորձված թեորիա է։ Այո։ I have a question. Sure. Is this from slide 187? 187? That's heading. Is this from 187? 187, probably 188. It's The probably Russian 187. and Kadunas and other Russian one. Yeah. What we were doing, first sentence, last sentence is like, it should be 186 or 187. and 186 Pick out the կամ relevant. 187 պետք է լինի ձեր մոտ։ You go ahead. Yep. And then the last one you stop, you slow down. Առաջինը երբ որ դու դանդաղ ես կարդում, When you're doing the first phase 1, phase 2, երբ առաջի եւ երկրորդ փուլերն ենք անում, you can write yourself down notes. կարող եք նշումներ անել, ինչ եք տեսել, Typically, they're going to be shorter. որպես կանոն իրենք կարճ են։ If you have questions that come up as Եթե you're reading, հարցեր doing ունեք, the որ phase 1, կարդալուց phase 2, գալիս են, կարող եք անեք առաջին եւ երկրորդ փուլերը։ chapter, Գլխի ատելիս։ write those questions down. Գրի արեք այդ հարցերը։ Then when you come to phase 3, Եվ երբ որ արդեն գալիս եք երրորդ փուլի, this is where you're going to wind up making more notes. այստեղ ենք ի վերջո ավելի շատ This նշումներ is where անում։ you're going to find a quote that you really like. Այստեղ ենք գտնելու մի Where you're going to find նշում, որը Added դուր է եկել կամ ինչ որ բան է ավելացում մեր հասկացողությանը, this is where you're going to find things that he's used a word I don't understand, կամ ինչ որ բառ է օգտագործել, որը չեմ and you may հասկանում, need to look that word up. միգուցե այդ բառը պետք է նայեք տեսնեք ինչ է նշանակում։ When you're done, Երբ որ վերջացրեցիք, you will hopefully have a summary in your head and on paper. հույս ունեմ, որ դուք եւ թղթի վրա եւ ձեր գլխում So you կունենաք understand, ամբողջ beginning phase 1, we're Հասկանում working եք, with չէ՞։ the whole book. Սկզբում առաջին փուլում աշխատում ենք ամբողջ գրքի հետ, When we move into phase 2, հետո արդեն երկրորդ փուլին ենք անցնում։ we're doing phase 2 and phase 3 with the Մենք chapter. երկրորդ եւ երրորդ ֆազայի հետ աշխատում ենք ամեն ոնց որ գլուխ առ գլուխ։ We're working through that. And I'm not going to ask Hayek and David if they do this. Հայկին Դավիթին չեմ Maybe հասնի don't, but they were անում taught. թե չէ, որովհետեւ չգիտեմ անում թե չէ, բայց իրենց էլ ենք սովորեցրել։ Because Lori taught them, my wife taught them to write and I taught them Lauren. to read. Իրենց սովորեցրել է գրել, ես իրենց սովորեցրել եմ կարդալ։ Okay. There's some other questions that you can ask as you're reading through. That's Կան the մի քանի methodology. ուրիշ հարցեր, որ կարող եք կարդալուց տալ, սա մեթոդոլոգիան է։ That methodology is designed Մեթոդաբանությունը, որը որ so that you նախատեսված discipline է, yourself to analyze your reading. դուք կարգապահություն ունենաք վերլուծելու ձեր So that you կարդացածը։ deliberately discipline yourself to try Միտումնավոր to absorb, կարգապահեք remember, ձեզ, որպեսզի կարողանաք վերցնել ու analyze, մտնել այն ինչ որ analyze, remember, and preserve. վերլուծեք, հիշեք եւ պահպանեք։ Then later you go, oh, Եվ what հետո was that? ասում եք, ո՞նց է հաստա։ Վերցնում եք ձեր գրվածքները ու տեսնում եք, որ առաջի գլխում է։ If you read a book this Եթե carefully, կարդում եք այսպես ուշադիր ինչ որ I գիր, could give you a test on this book and you ես do կարող եմ really well. թեստամ այդ գրքի հետ կապված ու դուք հանգիստ կանցնեք, And you would, because you would remember it. որտեվ կհիշեք թե ինչ ունեցնեմ։ There are some visually oriented people Կան մարդիկ, ովքեր որ տեսականորեն են օրիենտացում, that when they start reading a երբ book իրենք like this, կարդում են այսպիսի գիրքը այսպես, in time they can close their eyes ժամանակի ընթացքում իրենք կարող են փակեն իրենց աչքերը, and they can see ու those. կարող են տեսնեն subtitles. բաները, ենթավերնագրերը թե որտեղ են։ I had one Մի professor like that. դասախոսում է այս տիպի, He could tell you ինքը կարող է քեզ ասել, where that information was, որտեղ է այդ in տեղեկությունը, what chapter, որ գլխի մեջ and then on what part of the page. եւ edge-ի որ մասում, Why? ինչու՞։ Because he'd worked with it multiple Որովհետեւ times. շատ անգամ էր անցել այսինքն ներընդհանուր He պատկերը։ had that Yerevan picture. Yes. He had the Caucasus picture. Կովկասի Yeah. տեսք ուներ, ինքն ուներ Հայաստանը, So he could remember. եւ այսինքն կարող գիտար Երևանում ինչ կա։ If you try to retain information դուք without փորձեք, attaching it to a structure, Ուղղակի հիշեք տեղեկություն առանց ընդհանուր կառուցվածքի մեջ դա ունենալով, it's much more probable that you շատ forget. ավելի հավանական է որ դուք կմոռանաք այդ տեղեկությունը։ If you think while you're reading, Եթե դուք մտածում եք you կարդալիս, remember more what you're reading. կհիշեք ավելի շատ այն ինչ որ կարդում եք։ If you don't think while you're reading, Եթե չեք մտածում կարդալիս, you'll probably wind up with impressions, ես տպավորություններ but without կունենաք, information. բայց առանց տեղեկության։
When you're reading, there are some additional questions, should be on 191, 191 in yours. Ոնց որ ձեր սլայդներում 191-ը պետք է լինի։ And as you're going through and as you're doing this procedure, I showed you, Երբ որ այս գործընթացը անում եք, որը որ ձեզ ցույց տվի, you're going to think about some of these. Սրանցից որոշների մասին կմտածեք։ Who is the author? Ով է հեղինակը։ Is he an expert in this field? Արդյոք նա մասնագետ է այս ոլորտում։ That's why we were going to Google Mark Dever. Հիշում եք, չէ՞, ինչ համար ենք Mark Dever-ին Google-ում որոնում։ You know, if you Google an author and Եթե ինչ որ Google-ով search եք անում, you find out that this person is writing about international cross-cultural missions, եւ եթե այս մարդը հիմնականում գրում է միջազգային, միջմշակութային միսիաների մասին he's եւ only been a pastor in the US, միայն Ամերիկան եղել հովիվ, don't waste your time on that book. այդ գրքի վրա ժամանակ կորցրել։ If you read, Եթե կարդում եք, you research the author, եթե նայում եք հեղինակին, you find out, oh, he doesn't preach very often. գտնում եք, որ այդքան էլ հաճախ չի քարոզում։ He's a lecturer, Դասախոս է, but he's not a pastor. բայց հովիվ չի։ But he wrote a book on preaching. Բայց քարոզելու մասին գիրք է գրել։ Maybe yes, maybe no. Միգուցե հա, միգուցե չէ։ The person needs to have knowledge and experience in the area. Պետք է ունենա փորձառություն եւ գիտություն այն ոլորտում, որի մասին որ գրում է։ And that's one of the benefits of Google and Yes, sա Google-ի DuckDuckGo that I told you about. DuckDuckGo-ի օգտակար բաներից մեկն է։ To kind of look at this and see Նայել սրանց եւ տեսնել։ how much should I trust this person Ինչքան պետք է վստահեմ այս մարդուն։ and what can he really give me? Եվ ինչ կարող է ինքը տալ ինձ։ You don't have time to read all the books you want to read. Պետք չէ ժամանակ չունես կարդալ բոլոր And you don't գրքերը, have որ money to buy all the books. եւ չունես նաեւ գումար, որ առնես բոլոր գրքերը, You որ need to ուզում try ես։ to read the best books you can Պետք է find. կարդալ բոլոր լավագույն գրքերը, որը կարող եք գտնել։ What is he basing this on? Ինչի վրա է սա հիմնում։ Oh, okay. You kind of glance through there, the word biblical pops up a Աստվածաշնչյան lot in the chapter titles. եթե աստվածաշնչյան բառը շատ ենք You տեսնում, just flip through the pages, you'd see there's a lot of Bible quotes in there. ու եթե կմեկեջը ասում եք լիքը մեջբերումներ կան Deborah is աստվածաշնչից, trying to write this based դե upon. վրա փորձում է սա գրել խոսքի վրա հիմնվելով։ Do a search on Deborah. Դեվրի մասին Find out research he's են been a կանում։ pastor. Տեսնում եք, որ ինքը հովիվ է, Is a pastor. հովիվ է եղել եւ հիմա էլ հովիվ է։ So probably experience in scripture. Այսինքն կա փորձառություն եւ կա աստծոխոս։ When was it published? Երբ է այն հրատարակվել։ A book does not have to be old to be good or new to be good. Գիրքը չպետք է լինի հին կամ նոր, որպեսզի լինի լավ։ Remember the logical fallacy. Հիշում եք, չէ՞ տրամաբանական սխալը։ New is good. Ասում եմ բանի որ նոր է լավն է, sorry, կամ ամեն որ հին է Old լավն is է, good and everything new is good. կամ հակառակը։ There are really good old books. Կան լիքը լավ հին գրքեր։ If that book Եթե հետևյալ գիրքը focuses on կենտրոնանում է understanding the Bible, Աստվածաշունչը հասկանալու վրա, it can be old and be good. այն կարող է լինի հին եւ The լինի Bible's լավ, been around a long time. որովհետեւ Աստվածաշունչը երկար ժամանակ է ունենք։ It's a book Եթե դա on գիրք է reaching modern youth, ներկայիս երիտասարդներին հասնելու and it մասին was written in 1940. եւ 1940 թվականին է գրված, Not that good for the day. այդքան էլ լավը կարող է չլինի այսօրվա համար։ So the more it contains theology and Ինչքան ավելի շատ principles, աստվածաբանություն եւ սկզբունքներ the older ներառում the իր book մեջ, can be. այնքան ավելի հին կարող է լինի The գիրքը։ more it's tied to Ինչքան to ավելի practice կապված է today, այսօրվա the սովորությունների less հետ, valuable older books are. այնքան ավելի քիչ է դառնում հին գրքի արժեքը հետ դեպքում։ There's a classic about pastoral ministry that Մի was written դասական գիրք կա հովվական ծառայության մասին, որը գրված է եղել, եթե չեմ սխալվում 17-րդ դարում, Richard Baxter-ի կողմից։ Դասական գիրք է։ There's one that was written by Chambers about Chambers-ը spiritual միակ leadership. հոգևոր առաջնորդության մասին, He died in the 60s or մահացել 70s, է 1960s, 60-ական, 70-ական թվականների 27 տարի։ old, Որոշակ իլյուստրացիաներ հին են, բայց հիմնական գաղափարները very good, very challenging. շատ լավ են եւ շատ մարտահրավերն են։ The advantage of older books, Հին գրքերի օգուտը, only cheaper. հին գրք, ավելի բան է, Or there ավելի are no էժան են, copyright restrictions. կամ copyright So չկա you can կարող։ buy, you can download them and know that Ուղղակի կարող ես քաշես, if this book is Normal. older than say the middle of the 20th century, եթե 20-րդ դարի you կեսերից know, if it was an ավելի American or հին է, European book, եթե ամերիկական է, եվրոպական, Copyright կարող ես
Normally you get հեղինակային իրավունքը In չկա։ the West, you don't get copyright forever. Մինչև You get a copyright for like հավիտենական 20, հեղինակական maximum 30. հեղինակային իրավունք չես վերցնում 20-30 տարի։ Դրանից հետո արդեն No, I'm not trying to tell հարությանն you է how to steal պատկանում։ books better. Չեմ ասում թե ոնց ավելի լավ գրքեր կողանա։ Who is this person trying to write to? Oh, we saw earlier. Ո՞վ է That's ուզում great. այս մարդիկ գնալ։ Հա, բոլորի համար է։ And why is he doing this? Ինչու է անում սա։ Ինչու է Deborah's գրում։ writing this book because he Deborah really գրում է, wants churches to be healthy. որովհետև ուզում է եկեղեցիները ավելի առողջ լինեն։ What kind of evidence does he use? Ինչ ապացույց է օգտագործում։ Is it strong? Is it weak? Արդյոք այն ուժեղ է կամ թույլ։ As you start reading through, this is Երկրորդ already կարդում when եք, you're in phase Սա արդեն մենք երկրորդ եւ երրորդ փուլերում ենք գտնվում։ phase 2. You've seen Երկրորդ first փուլում sentence, maximum first sentence, last կարդում sentence. ենք առաջինը կամ երկրորդ վերջին նախադասությունը First պարագրաֆի, sentence, last sentence առաջի եւ վերջի of նախադասությունները every paragraph. ամեն պարագրաֆի You're really reading the դուք կարդում եք conclusions of the author. եզրակացությունները When you հեղինակի։ get to phase 3, Երբ որ երրորդ and you're երրորդ reading all փուլին ենք over, հասնում, դուք կարդում եք that's բոլոր when you բառերը։ can see the evidence. Այդ ժամանակ դուք կարող եք Say this, տեսնել but իր now this time հաստատները։ he supports it. Ասած ինչ որ բան եւ ահա հիմա իր ասածը հիմնավորում է։ Does he think good? Is his logic Արդյոք good? լավ եմ մտածում, տրամաբանություն լավն է թե ոչ։ Does he distinguish between fact and his Արդյոք opinion? հաստերի եւ իր կարծիքի մեջ կարողանում է տարբերակել։ A good interpreter will walk you through and say, okay, this is what Լավ scripture մեկնողը says, կասի թե ինչ է խոսքը։ and this is how I understand how Եվ to ահա apply. թե ինչը ինչպես եմ ես հասկանում։ Here's where Բայց biblical truth ցած ցույց ends, կտա, ահա and այստեղ I աստվածաշնչյան ճշմարտություն եւ ահա այստեղ կարծիքը։ If he quotes other people, Եթե ուրիշ մարդկանց հետ ցիտում now you start to see this as your eyes scan through. եւ սա սկանավորման ժամանակ ենք տեսնում։ I guess you do use these little quotey things and Այս բանը ճակերտներ ենք օգտագործում, չէ՞, երբ որ if ուրիշի you're խոսքը scanning through, you're երբ որ moving to the սկանավորում facts, ես, look for those տեսեք թե ինչ չակվորտակ and է then look to ճակերտներ, see who he's quoting. ու տեսեք թե ում է ցիտում։ So the people someone chooses to quote indicates their worldview. Ում որ ընտրել է ցիտելու այս մարդը, ցույց է տալիս իրենց աշխարհայացքը կամ աստվածաբանությունը։ That's why I don't quote Mother Teresa. Հա թե ինչու ես Մայր Թերեզային չեմ ցիտում։ She said some good stuff. Որոշ լավ բաներ Her ասել, theology բայց was իր weird. աստվածաբանությունը տարօրինակ է, իրոք տարօրինակ։ So you have to watch for some of those things. Ուշադիր պիտի լինենք սրանցից ոմանց հետ։ Do you have pictures? Do you have diagrams? Օրինակ արդյոք նկարներ կամ Now, I դիագրամներ։ warn you, Հիմա ես զգուշացնում եմ։ pictures and diagrams are wonderful. Նկարներն ու դիագրամները հրաշալի են։ Some pictures and diagrams will make you Որոշ not want to read նկարներ them. եւ դիագրամներ այնպես կանեն, որ չուզենաք գիրքը կարդալ։ Good pictures and diagrams are very good. Լավ նկարներ ու դիագրամները շատ հստակ են եւ հասկանում ես։ If you see pictures and Ես diagrams, այս նկարներ ու դիագրամներ, որ so much information in there. շատ տեղեկատվություն ունեն, չափից You're դուրս, ասես։ I don't know if I want to do this. Չգիտեմ թե ուզում եմ կարդամ սա։ So you just have to take that into account. Այնպես որ դա էլ պետք է հաշվի առնենք ինչ որ բան կարդալիս։ There's some assumptions in here. Կան որոշ ենթադրություններ այստեղ։ I can tell you that Deborah's going to assume that the Bible is the Word of God. Deborah ենթադրում է, որ Աստվածաշունչը Աստծո խոսքն And է։ that you have to define health by the Bible. Եվ դու պետք է առողջությունը սահմանես ըստ Աստվածաշնչի։ I can tell you he's going to assume that salvation is only in Jesus Christ. Ենթադրելու է, որ փրկությունը մեն Հիսուս Քրիստոսով է հավատքի մեջոցով։ Շատ հստակ է, չէ՞ դա։ But if Բայց the author, եթե հեղինակը դες ցույց է տալիս, this is my որ սա է իմ assumption, this is my ենթադրությունը, սա է bias, that's fine. կողմնապահությունը, դա նորմալ Sometimes է։ you read an author and you realize Բայց երբեմն կարդում ես ինչ որ մեկի ու հասկանում ես։ they don't understand they're being biased. Իրենք չեն հասկանում, որ այն They think they're կողմնապահություն being են անում։ objective. Իրենք մտածում են, որ There's օբյեկտիվ է։ just too much history and Որ experience and Բայց emotion. ներկայացնում են շատ զգացումներ, շատ փորձառություն եւ պատմություն։ Is the view balanced? Արդյոք բալանսավորված է։ Are the things said accurate and truthful? Արդյոք այն ինչ որ ասում է ճշգրիտ է եւ Are ճշմարիտ։ the conclusions reasonable? Արդյոք տրամաբանական են եզրակացությունները։ Does he use emotional language? and Արդյոք նա images? զգացական լեզու եւ նկարներ է օգտագործում։ If he uses a lot of your favorite word from yesterday, emotionally charged words, Եթե էմոցիոնալ լիցքավորված բառեր է օգտագործում, in that part of his book, he's trying to motivate you more than he's այդտեղ trying ավելի to շատ ուզում inform եք ես մոտիվացնի գործի մղի, քան թե ինչ որ բան ծածկի կամ ուսուցանի։ you. And so you walk through some of those things and you analyze. Այսինքն այս կերպով կարողանում ենք անալիզ անել, վերլուծել։
If you forget everything else, Եթե ամեն ինչ մոռանաք, remember this. հիշեք սա, Keep thinking as you read շարունակեք any material. մտածել ինչ որ մատերիալ նյութ կարդալիս, Keep thinking when you listen to շարունակեք any մտածել, sermon or երբ որ podcast. լսում եք ինչ որ քարոզ կամ podcast, Be ready to mentally argue with the պատրաստ author of եղեք the scripture. ձեր մտքում վիճաբանության մեջ մտնել հեղինակի հետ, You don't have to be negative going in. դա չի միշտ բացասական լինեք, Way back at the start of this course, երբ որ մենք սկսեցինք այս we said դասընթացը, critical thinking ասացինք tells us քննադատական մտածելակերպը ասում է, that we should not consider anything true without evidence. որ մենք չպետք է ինչ-որ բան ընդունենք ճիշտ False. առանց ապացույցի, ոչ էլ սխալ առանց ապացույցի։ But in a sense, Right. when you read a book, Երբ որ կարդում ես listen գիրք, to a sermon, եւ կամ լսում ես քարոզ, ասում ես ապացույցի ինձ, because you need to know why. որովհետեւ դու ուզում ես իմանալ թե Don't ինչու։ just tell me what you believe. Ուղղակի մի ասա ինչ ես հավատում։ Ասա թե ինչ And we ես as preachers հավատում։ are terrible Մենք որպես քարոզներ շատ վատ ենք։ about telling people what to think, Ասելու մարդկանց ինչ or what մտածեն, our point is in our sermon, որն է մեր հիմնական կետերը without ever քարոզի մեջ։ showing them where we found that in the scripture. Առանց ցույց տալու թե որտեղ ենք դա գտել Աստվածաշնչի մեջ։ If your people come up to you Եթե ձեր մարդիկ ձեր ժողովուրդը քարոզից հետո կամ խոսքից հետո մոտենում են ասում են, this is great. ինչ լավ էր։ I would have never seen that. Ես Yeah, երբեք okay. չէի տեսնի դա այդ հատվածին։ That's not a compliment. Այդ կոմպլիմենտ չի։ You're a guru. Դու գուրու ես։ But if they come up Բայց եթե գան, and they say, that was so simple. այնքան բարձ էր։ Oh, why I didn't see that before. Չի ընդ ինչ չէ տեսել։ Միշտ տղա եղել է։ Դա կոմպլիմենտ է։ Any foolish person can make the simple Amen. complex. Հիմար մարդ կարող է բարձը բարթացնել։ Only a wise man and a good Միայն teacher իմաստուն can է make եւ the լավ complex. ուսուցիչը կարող է բարթը բարձացնել։ So strive to analyze how people are Ձգտեք writing, վերլուծել ինչպես են մարդիկ գրում, խոսում, to understand better, հասկանալու ավելի լավ and to communicate better. եւ ավելի լավ And հաղորդակցվելու։ in that form. So I have That's good good news stuff. for you. Ես դրա համար լավ նորություն ունեմ։ We're going to have lunch. Մենք կունենանք մթնություն, լանչ, The way it Yeah. looks, հետո նայելով probably by 4 we should be done. 4-ի կողմերը վերջացրած կլինենք։ 4. 4 But when we normally take our first break, we should be done by then. We That's, need about one more block to finish. մի բլոկ է մնացել, մի դասաժամ վերջացնելու։ And I know that just makes Hovnan mad. He wants to say Հոնանակշում է որտեղ երկար է ուզում եմ։ I'm just glad Hovnan made it through logical mistakes. Ուրախ եմ, որ Հովնանը and exceptional կարողացավ reading and study. որ Հովնանը այսքանից հետո, այսպես ասենք, մինչև հիմա ողջ է։ I'm like the grandmothers, Hovnan.